ՀԴԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ռուսհայկական մեդիա ֆորումի մասնակիցներին ուղղված իրողերցում փոխել է 1992 թվականի ռուսհայկական պայմանագիրը Հայաստանի սահմանների պաշտպանությունը ռուսական սահմանապահ զորքերի ներգրավման մասին։ Մեր սահմանապահներն իրենց հայ գործընկերների հետ միասին պաշտպանում են երկրի սահմանները Թուրքիայի, Իրանի և Ադրբեջանի հետ, ասել է Զախարովան։ Աստորեն, ՀԴԱԳՆ-ն հայտարարում է պայմանագիրը փոխելու և ադրբեջանական սահմանների դելիմիտացիայի մասին, տեղակայելով ռուս սահմանապահներին։ Պայմանագրի երկրորդ հոդվածում ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը, ելնելով սեփական անվտանգության, Ռուսաստանի Դաշնության անվտանգության և ԱՊՀ անդամ պետությունների հավաքական անվտանգության ապահովման շահերից, Թուրքիայի և Իրանի հետ պետական սահմանի պաշտպանության հարցերը իր տարածքում պատվիրակում է Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերին։ Երրորդ հոդվածում նշվում է նաև, որ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայված և պետական սահմանը պահպանող Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը իրենց գործունեության մեջ առաջնորդվում են նախկին ԽՍՀՄ-ի Թուրքիայի և Իրանի հետ գործող միջպետական պայմանագրերով և ԱՊՀ անդամ երկրների սահմանային հարցերի շուրջ համաձայնագրերով։ Ռուսական զորքը Հայաստանի և Ադրբեջանի պայմանական շփման գծում հայտնվեցին բացառապես կամային որոշումներով 2020 թվականի դեկտեմբերին, երբ Բաքվի զորքերը ներխուժեցին Գորիս Կապան ճանապարհ։ Որոշում կայացվեց ռուս սահմանապահներ տեղակայել այս հատվածում։ Բացի այդ, մի քանի ռուսական հենակետեր տեղադրվեցին սահմանի այլ հատվածում։ Այդ որոշման մասին, որն ընդունվել էր առանց գործող պայմանագիրը փոխելու, հայտնել էր այն ժամանակ Հայաստանի պաշտպանության նախարար, այժմ Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վաղարշակ Հարությունյանը։ Այս հարցը խորհրդարանում չի քննարկվել, որևէ առարկություն չի ներկայացվել հայկական կողմից, այդ թվում սահմանադրական դատարանի կողմից, թեև այն առնչվում է Հայաստանի սահմաններին։ Ավելին, նման կամային որոշումներով Փաշինյանի կառավարությունը ռուսների հետ փորձում է սահմանազատում իրականացնել, հայտարարելով, որ Հայաստանը կադաստրային թուղթ չունի և սահմանազատումը պետք է իրականացվի խորհրդային քարտեզներով։ Թուրքիայի և Իրանի հետ սահմանի պաշտպանությանը չառնչվող այլ խնդիրներ կատարելու համար Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը չեն ներգրավում, ասվում է պայմանագրում։ Մոսկվան ու Երևանը արդեն չեղարկել են համաձայնագիրը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Telegram-յան ալիքը կիսվել է լուսանկարներով և հայտնել, որ Իրանը օդ է բարձրացրել իր ԱԹՍ-ն արևմտյան Զանգեզուրի վրա։ Հրապարակումն ուղեկցվում է ամենափոքր շարժումը չի թաքնվելու մեր աչքից գրությամբ։ Թեհրանում ուշադիր հետևում են հայ-ադրբեջանական հարաբերություններում առկա բարդություններին և այն փաստին, որ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի սահմանների մոտ նկատվում է ադրբեջանական զորքերի կուտակում։ Միևնույն ժամանակ Թեհրանում չեն բացառում, որ Բաքուն կարող է կրկին օգտագործել ուժային սցենարը տարածաշրջանում նպատակներին հասնելու համար, վերահսկողության տակ վերցնել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Ինտրիգը այստեղ այն է, որ օրերս Իրանի այցելել Թուրքիա արտգործնախարար Հական Ֆիդանը, որտեղ բանակցություններ է վարել իրանցի պաշտոնակցի և Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի հետ։ Այս ուղղությամբ բանակցությունների արդյունքները անհայտ են մնում, բայց Իրանի երբեք գաղտնիք չի դարձրել այն, ինչը Զանգեզուրի միջանցքի բացման հետ է կապում Իրանի և Հայաստանի միջև սահմանի հնարավոր փոփոխությունները, ինչպես նաև իրանական ապրանքների համար դեպի Ռուսաստան տարածքի երթուղիների խախտումը։ Պատահական չէ, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո Իրանը սկսեց իր զորքերը տեղափոխել Ղարաբաղի հետ սահմանի 100 կիլոմետրանոց հատված, կենտրոնանալով Հորադիզի շրջանում։ Փորձագետների կարծիքով Իրանը կարող է տարածաշրջանում Ադրբեջանի դեմ արշավ անցկացնել համազորային բանակի մակարդակով, արագ հաղթահարելով Արաքսը և ներխուժելով օպերատիվ տարածություն։ Այդ ժամանակ Ադրբեջանը կարող է ռազմավարական ծողակում հայտնվել իրանական զորքերի և ռուս խաղապահների միջև։ Առանձին պետք է ասել Թուրքիա իրադարձությունների հնարավոր մասնակցության մասին։ Լեռնային տեղանքը, տրանսպորտային ցանցի թույլ զարգացումը, թատրոնի հեռավորությունը հենց Թուրքիայում համալրման հիմնական աղբյուրներից չեն նպաստում նրա կողմից իրականացվող գործողությունների արագությանը և զանգվածայնությանը։ Բացի այդ, թուրքական բանակը Սիրիայում քրդերի դեմ գործողություններում զգալի դեմ ցույց տվեց, հակված լինելով խոշոչվել մարտիրում և կորուստներ կրել, բայց խնդիրը նաև այն է, որ տեսականորեն իրադարձությունների զարգացման ենթարկվող ռազմական սցենարները կապված են դրանցում Ռուսաստանի հնարավոր ներգրավվածության հետ։ Ահա թե ինչու ռուսական դիվանագիտության խնդիրն է տարածաշրջանում Ադրբեջանի և Հայաստանի միջև ռազմավարական հակամարտության եզրին իրավիճակի արգելափակումը, ինչպես նաև Ադրբեջանի և Իրանի միջև կարգավորման գործընթացների ակտիվացումը, սակայն առաջին կողմերի միջև ռազմավարական հակամարտության ռիսկը մնում է բարձր։ Թեհրանը դժգոհ իր սահմաններից հյուսիս ուժերի փոխված հավասարակշռությունից և ամենայն հավանականությամբ կուժեղացնի իր փոխգործակցությունը տարածաշրջանի հետ, ընդ որում Իրանը գիտի, որ Հայաստանին ցանկացած ռազմական աջակցություն, ինչպես և Ադրբեջանի հետ ռազմական աջակցումը, կանգեցնի Թուրքիայի և Ադրբեջանի կողմից պատասխան միջոցների։ Սակայն եթե Ադրբեջանը առաջարկի միջանցքի ստեղծմամբ, ապա Իրանը կարող է սահմանապակ պատերազմի մեջ մտնել։ Իրանի դիրքորոշումը բազմեսս արտահայտվել է ամենաբարձր մակարդակով։ Բացի Զանգեզուրի միջանցքից, ըստ բրիտանական Middle East Eye պարբերականի, Իրանը կարող է իր հավակնությունները առաջադրել Անդրկովկասի պատմական հողերի նկատմամբ, որոնք ժամանակին պարսկական կայսության մաս էին կազմում։ Սա հակախաղ է։ Ի պատասխան Բաքվի կողմից իրանական
արևելյան եւ արևմտյան Ադրբեջան նահանգների նկատմամբ մեծ հետաքրքրության դրսևորման, որտեղ ապրում են ադրբեջանցիները, բայց սա այսպես կոչված ներհայացքի իրավիճակին։ Իրանցի փորձագետները կարծում են, այստեղ կա նաեւ Իսրայելի շահը, որը խաղալով Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարկախնդիրների վրա ձգտում է մեծացնել լարվածությունը ու անապահովությունը Իրանի հյուսիս-արևմտյան սահմանների երկայնքով, բայց ամեն ինչ կարող է սկսվել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հերթական պատերազմից։ Իրավիճակը մոտ է անգուցալուցման, ինչը վկայությունը երեք ուղություններով թեժացող քարոշչական ալիքն է։ Առաջին՝ հայ-ռուսական փոխադարձ դեմարշներ ու մեղադրանքներ, տարածաշրջանից Ռուսաստանի հեռանալ չհեռանալու շուրջ լեզվակրվով։ Երկրորդ՝ Բաքվի ռազմական կուտակումներ, մոտալուտ պատերազմի կանխատեսումներով։ Երրորդ՝ իշխանապողություն Հայաստանում, Բերձորի Միջանցքի շուրջ Փաշինյանի ու նրա ընտակա Ալիևի կեղտոտ խաղերը հանգեցրել են նրան, որ Միջանցքի կամավոր բացման ելընտրանքը կամ գրոհն է Գորիսի կողմից, կամ կոտորածները Բաքվից, Արցախ կամ Հայաստանի այլ շրջաններ ներխուժմամբ։ Սոտկի շրջանում ռազմական գործողությունները եւ Բաքվի կուտակումները դրա վկայությունն են։ Բերձորի Միջանցքի արձանը չկա զարգացումների հիմքն է։ Արցախի վերանդագրումը Ադրբեջանին, Հայաստանի այլ շրջանների օտարումը միջանցքներով, որոնք վերահսկվելու են օտար ռազմական ուժերով։ Այս խնդիրների շուրջ արտաքին կոնսենսուսն ակնհայտ է։ Ընդ որում, Ռուսաստանն արևմուտք մրցակցությունը ավելի շուտ այդ կոնսենսուսի վկայությունն է։ Կարգավորման առաջարկների բովանդակությունը իրագործման մեխանիզմները նույնն են, ինչը նշանակում է, որ կա համապատասխան դերաբաշխում, եւ սև գործը գետնի վրա իրականացնում է Ռուսաստանը Փաշինյանի բարձր առաջնորդությամբ, ինչի ուղղությունը հայկական իրավունքների ուրացումն է։ Փաշինյանի բարեխաղերն ու Երևանի ակառուսական հայտարարությունները չպետք է մոլորեցնեն, պետք է հետևել Փաշինյանի պատասխանով Բաքվի հայտարարություններին, որոնցում հստակ արտացոլված են իրողությունները։ Դա էլ Փաշինյան-Ալիև սիներգետիկ դերաբաշխումն է։ Հայաստանի վերակողմնորոշման խնդիր չկա, Փաշինյանը փորձում է իր վրա զգացել պատասխանատվությունը։ Պատահական չէ, որ վճռորոշ զարգացումներից առաջ Ռուսաստանը, Եվրամիությունը եւ ԱՄՆ-ն գործում են Փաշինյանի Արցախը Ադրբեջանի մեջ ճանաչելու պատրաստակամության վերաբերյալ բանավոր հայտարարության դրոշի տակ։ Փաշինյանը այդ հայտարարությամբ փորձել է հեշտացնել Հայաստանի վերացման ծրագրերը եւ արտաքին կոնսենսուսի մասնակիցներին ազատել իրավական եւ քաղաքական կաշկանդող հանգամանքներից։ Այլապես ինչով է Ռուսաստանը բացատրելու երկակողմ հայտարարությամբ իր պարտավորություններից հրաժարվելը, կամ ԱՄՆ-ն եւ Եվրոպան, ինչպես այն բացատրելու միջազգային հիմնարար սկզբունքներից եւ իրենց արժեամակարգից հրաժարվելը։ Մյուս կողմից, այդ հայտարարությունն ավելի է խորացրել իրավիճակը, քանի որ նույնիսկ երկակողմ հայտարարության եւ Ալմատի 1991-ի աչակագրով առնվազն Արցախը եւ Վերձորի Միջանցքը Ադրբեջան չեն։ Այսպես կոչված խաղաղության պայմանագիրը չի ստորագրվում այն պատճառով, որ այդ դեպքում առաջանում են այլ, ավելի բարդ խնդիրներ, մասնավորապես կապված Հայաստանի սահմանների կոնֆիգուրացիա հետ, ինչն արդեն պետք է լուծվի հանրակրկվիով։ Ամենուր հայկական իրավունքներ են փաստաթղթավորված եւ միջազգային բանաձևերով ամրագրված, եւ ինչպես էլ փորձում են Հայաստանի վերացման ծրագրերի համակարգող նշանակված Փաշինյանը ու կոնսենսուսի մասնակիցները շրջացել դրանք, չի ստացվում։ Մի կողմից զարուշտալի պատկեր է ստացվում, թե ինչպես են մի հիմարի գլորած քարը փորձում անել 100 իմաստոն, բայց իրավիճակն առավելքան լուրջ է, եւ հանգուցալուսման ռազմական տարբերակն ու հայրիջարդերը ու հայրենազրկումը առավելքան հնարավոր ելքնդիտվում։ Այդպես է լինում, երբ տվյալ երկիրն ու հանրությունը իր քաղաքական ու հոգեվոր վերնախավերով հրաժարվում են իրավունքներից ու սուբյեկտային դրակատարումից։